Բարի երեք օր, եթերում ուրվագիծն է, ես Պետրոս Ղազարյանը։ Սիրելի հեռուստատեսողներ, մենք շարունակում ենք հետևել ներքաղաքական զարգացումներին։ Գովազդային կարճ և թանկ վարկյաններից հետո կզրուցենք ազգային ժողովում Ծառուկյան դաշինքի պատգամավոր Նայրա Զորաբյանի հետ։ Այսպես, սիրելի հեռուստատեսողներ, շարունակում ենք հետևել ներքաղաքական զարգացումներին։ Մեր հյուրը Ծառուկյան դաշինքի պատգամավոր Նայրա Զորաբյանն է, բարեկուն Նայրա, շնորհակալություն հավելելու համար։ Սկսենք օրվա լուրերից, Աղվան Հովսեփյանը հրաժարական տվեց, ընդ որում մեկ ամիս առաջ նա ասում էր, որ ես հրաժարական չեմ տալու։ Այդ կարաս բացատրես ինչու, և արդյոք սա դատաիրավական համակարգի խորքային փոփոխություն է, թե զուտ կադրային հերթական անցյալի հետ առնչվող կադրի հեռացումը։ Եթե հիշում եք, Պետրոս շատ մարդիկ էին մեկ կամ երկու ամիս առաջ խրողտ հայտարարում, որ իրենք ոչ միայն հրաժարական չեն տալու, այլ նաև առնվազն մինչև 2022 կամ 25 թվականը բոլոր ճանապարհները, բոլոր մայրուղիները, բոլոր երթուղիները պիտի անցնեին Մելիք Ադամյանով, այնպես որ շատ լուրջ պետք չի վերաբերել նմանօրինակ հայտարարություններին։ Այս հրաժարականը կարևոր էր, իհարկե, որտեղ Աղվան Հովսեփյանը Հայաստանի արատավոր, խայտարակ դատական համակարգի հենասյուներից մեկն է եղել, բայց սրանով, այս կամ այն հրաժարականով հարց չի լուծվելու, որտև մեր դատական համակարգը ամբողջովին փոփոխության կարիք ունի, կոլապսային վիճակում է համակարգը, մարդիկ, ովքեր 20-25 տարի կատարել են պատվեր, մարդիկ, ովքեր դատական վճիռները կայացրել են Բաղրամյան 26-ի զանգով, այսօր հայտնվել են ինչ-որ մի անհասկանալի վակումային տիրույթում, ոչ ոք չի զանգում, իրանք չգիտեն ինչ անել, չգիտեն փող վերցնելը վտանգավոր է, ինքնուրույն որոշումներ կայացնելուց հետ են վարժվել մարդիկ, և այս համակարգը պիտի արմատապես փոխվի, որտեղ ամենաայլանդակ համակարգերից մեկը Հայաստանում եղել է դատաիրավական համակարգը, և երբ որ գլխավոր դատախազը իր հերթական հաշվետվություններ ներկայացնում, ես պատահական չէր իմ հարցս, արդյոք մեր դատավորները, այսօր գործող դատավորները ունակ են հարմարվելու նոր իրավիճակին, ունակ են ականջը չպահել զանգին, թե իրենց զանգելու են, կամ ու ուղղությամբ փոխել իրենց դիրքորոշումը, սա լուրջ պրոբլեմ է, սա մենթալիտետի հեղափոխություն պիտի լինի իրավական համակարգում, այնպես որ Աղվան Հովսեփյանը շատ վաղուց պիտի հեռանար, որտեղ ինքը այս համակարգը քանդողներից մեկն է եղել, բայց խնդիրը շատ ավելի խորն է, քան Աղվան Հովսեփյանը կամ ես չգիտեմ X-ը կամ Y-ը, այստեղ խորքային հեղափոխական փոփոխություն է պետք, հենց դատաիրավական համակարգ, դատավորը չգիտի ինչ անել, դատավորը ունակ չէ, ես չեմ խոսում բոլորի մասին, բայց խոսում եմ գերակշիռի մասին, ունակ չէ ինքնուրույն հավատարիմ մնալով բացառապես քրեական օրենսգրքին և արդարադատությանը կայացնել որոշում, որտեղ այդ մարդը տարիներ շարունակ զրկված է եղել պրիմիտիվագույն դատական գործընթացի դեպքում, անգամ էլ չեմ խոսում այն դատավարությունների ժամանակ, որտեղ քաղաքական կոմպոնենտ կա, կայացնելու ինքնուրույն դատական արդար իրավական որոշում։ Մյուս օրվա լուրը, որ Բարգավաճ Հայաստանը 12 ստորագրությունով միջնորդել է ԺԱԻՍ Սեֆիլյանին ազատ արձակելու խափանման միջոցը փոխելու, ինչու։ Նախ մեր շատ պատգամավորներ էին պատրաստ ստորագրել, պարզապես դատական նիստը սկսվելու էր այսօր ժամը 12-ին, և 12 մեր գործընկերներն էին այդ պահին խորհրդարանում, ինչու, որովհետև մենք վստահ ենք, նախ որ Ժիրայր Սեֆիլյանի գործում բազմաթիվ այսպես անհասկանալի դրվագներ կան, և մեղադրանքը, զանգվածային անկարգություններ կազմակերպելը, որքան ես ուսումնասիրել եմ դատական գործը, կարծես թե շատ, այսպես ասեմ, խիստ կասկածելի հիմնավորումներ են, այն արգրաված նյութերը, ես չգիտեմ նաև ինչ որ կար ինձ մոտ բացարձակ վստահություն կոնկրետ չի ներշնչում, բայց մեր խնդիրը մեկն է, մեր խնդիրը այն է, որ մենք վստահ ենք, որ Ժիրայր Սեֆիլյանը, նախորդին մենք նաև երաշխավորել ենք Արամ Մանուկյանի ազատ արձակման համար, կարծում եմ առաջիկայում նաև այլ գործիչների համար կլինեն երաշխավորագրեր, իրենք լինելով ազատության մեջ, ես վստահ եմ, և մենք վստահ ենք, որ որևէ կերպ չեն խոչընդոտելու գործի քննությանը, սա փաստ է, և ընդհանրապես ես կարծում եմ, որ խապկալանքը որպես խափանման միջոց շատ հազվագյուտ և բացառիկ դեպքերում պիտի կիրառվի, իսկ մեզանում
ուղղակի հակառակն է։ Մեզանում որպես կանոն կալանքը կիրառվում է խափանման, որպես խափանման միջոց գրեթե 90-95%-ում քաղաքակիրթ որևէ երկրում նման երևույթ, նման գործելաոչ չկա։ Սա խնդիրներից մեկն է, բայց ես կրկնում եմ, այս լրջորեն պիտի նայվի սասնածրերի գործը, մենք պիտի հասկանանք, պիտի կարողանանք թացը չորից տարբերակել։ Ես նորից պնդում եմ իմ վստահ համոզմունքը, ես դեմ եմ ցանկացած բռնության, բայց մենք պիտի այնպես հստակ, այնպես արդար լինի այս գործի քննությունը, որ որևէ մեկի մոտ որևէ հարցական չմնա, եւ նրանք լինելով ազատության մեջ վստահ են, որ որևէ կերպ չեն խոչընդոտելու գործի քննությանը, եթե գործը քննվելու է արդար եւ ազնիվ, եւ քաղաքական կոդեր եւ քաղաքական մեսիջներ այդտեղ չեն լինելու, հուսանք, որ այլևս չեն լինի։ Եթե չեմ սխալվում, 2-2-ից դատարանը վճռը կկայացնի։ Այո, ամսի 13-ին մենք ակնկալում ենք, որ կթողեն, բայց ես որքան ծանոթացա Սեֆիլյանի հայտարարության, ինքը կարծես թե նշել էր, որ մյուս բոլորի խափաման միջոցը փոխելուց հետո նոր անդրադառնան իրեն, ես կարծում եմ, որ այս գործի հետ կապված մենք առաջիկայում իսկապես լուրջ եւ հետաքրքիր զարգացումներ այդուհանդերձ կլինեն, որտեվ որևէ կերպ դատարանը այլևս կաշկանդված չէ Բաղրամյան 26-ով կամ այլ այսպես իշխանության այլ կաբինետներից հնչող զանգերով, եւ հույս ունեմ, որ դատարանը իր ազատությունը կօգտագործի հավուր պատշաճի հանուն օրենքի եւ արդարության։ Ազգային ժողովում քննարկվեց կառավարության ծրագիրը, աննախադեպ հետաքրություն կար, եւ այստեղ մի քանի հարցեր են ծագում։ Ծառուկյան դաշինքը պատասխանատվություն կրում է կառավարության ծրագրի համար, թե ոչ։ Մենք այդ հարցին պատասխանել ենք շատ հստակ, նաև Գագիկ Ծառուկյանն է պատասխանել, նաև ես իմ գործընկերները։ Մենք երբևէ որևէ պատասխանատվությունից չենք խուսափել ու չենք խուսափում։ Դուք գիտեք, որ մենք համաժողովրդական շարժման մաս էինք եւ այժմ կառավարության մաս ենք, կոնկրետ ոլորտների համար ստանձնել ենք հստակ պատասխանատվություն, եւ այո, այն ոլորտների համար, որտեղ մենք ստանձնել ենք հստակ պատասխանատվություն, մենք մեզ համարում ենք պատասխանատու, եւ դուք տեսնում եք, որ արդեն իսկ այդ ոլորտներում լրջագույն խնդիրներ են բարձրաձայնվում։ Պարզ է, բայց կառավարության ծրագիրը ինքնին դա մի մարմին է, մի ծրագիր է։ Այդ ընդհանուրի համար դուք պատասխանատվություն կրում եք։ Մենք պատասխանատու ենք, ես նորից եմ կրկնում, այն ոլորտների համար, որտեղ ստանձնել ենք պատասխանատվություն, եւ բնականաբար մենք երբեւե չենք ասի, որ այս կառավարության տապալման համար, որը Աստված մի արասե այդպես լինի, որտեղ դա կլինի ուղակի շատ վատ երկրի համար եւ ցանկացած խնդրի համար, մենք մեզ այդուհանդերձ համարում ենք պատասխանատու, երբեւք որևէ անգամ մենք պատասխանատվությունից չենք խուսափել, բայց ես չեմ կարող, օրինակ, եթե համաձայն չեմ, ասենք անուն չտան, որ չասեմ, որ այդտեղ խնդիր ա տեսնում, ասենք այս կամ այն նախարարի կամ նախարարության տարող սխալ քաղաքականությունը, ես չեմ կարող, կամ Վարգավաճ Հայաստանը չի կարող, եւ մենք չենք կարող ազդել, եւ մենք չենք կարող որևէ բան փոխել, մենք չենք կարող դրա համար լինել պատասխանատու եւ կրել պատասխանատվություն։ Մենք կարող ենք մեր գործընկերներին կառավարությունում ներկայացնել մեր տեսակետները, որ սա այսպես չի պիտի լինի, որ ոլորտը բարեփոխելը չի պիտի սկսվի ինչ որ մանկապատանեկան քայլերից, բայց ես կրկնում եմ, դա դու չես կարող անել, եթե դու չես տվյալ ոլորտի պատասխանատուն, բայց այդուհանդերձ այո, մենք մեզ համարում ենք պատասխանատու քաղաքական ուժ, եւ որևէ պատասխանատվությունից երբևէ չենք խուսափելու։ Այդ կառավարության նիստը նաեւ հետաքրքիր էր Բարգավաճ Հայաստան հանրապետական այսպես բանավեճով, հա։ Հիմա դες դու քո ելույթում ասացիր, որ նախկին վարչապետերը ձախողել են, հա, Տիգրան Սարգսյանը, Հովիկ Աբրահամյանը, Կարեն Կարապետյանը, այո, եւ մարդիկանց ես տպավորությունն է սոցիալական ցանցերին են գրում, որ սա ավելի շատ Բարգավաճ հանրապետական հաշիվների պարզում է, քան կառավարության ծրագրի քննարկում։ Այի, արդյոք ճիշտ է հիմա հանրապետականի հետ հաշիվ պարզելը։ Գիտեք, շատ թյուր տպավորություն է, որ մենք երբևէ որևէ մեկի հետ հաշիվ չենք պարզում, մենք ընդամենը արձանագրում ենք փաստը, որ այո, հանրապետական բոլոր վարչապետերը, ում որ դուք թվարկեցիք, տապալել են
կառավարության ծրագիրը, ներկայացրել են միֆեր, ներկայացրել են բլեֆներ, ներկայացրել են տեսլականներ, որոնք ուղղակիորեն ջախջախվել են եւ չեն կատարել, եւ մենք, ես եւ իմ գործընկերները, մեր ելույթներում ընդամենը ներկայացնում ենք իրականությունը, այն ինչ որ կա, եւ եթե հանրապետական տարբեր падգամավորներ չեն կարողաց, եւ չկարողացան իրենց էմոցիաները զսպեն եւ դա անցալեցին որպես հաշիվների մաքրում, ապա ես կարծում եմ դա խոսում է ընդամենը իրենց մտավոր ցածր պլանկայի մասին, մենք հաշիվ չենք մաքրում, իրենք երկիրը հասցրել են այս վիճակին եւ իրենք պարտավոր են պատասխան տալու իրենց արած հայտարարությունների եւ չարած գործերի համար, սա հաշիվ պահանջել չէ, սա նորմալ առողջ քաղաքական գործընթաց է եւ այդտեղ տեսներ ինչ-ինչ անձնական ենթատեքստեր, ես կարծում եմ դա առնվազն մեղմ ասած մանկամտություն է։ Գնանք առաջ։ Կառավարության ծրագրի ամենասկզբում հենց կարևոր խոսքը գնում է նոր ընտրությունների մասին։ Դուք, ես հիշում եմ, նաև բարձրաձայնեցիք ռեյտինգային քվարկության մասին, նույնիսկ հեղափոխությունից առաջ էլ այդ օրակարգը դրել եք, ես հիշում եմ, պարոն Ծառուկյանը ասաց, որ դա թաղի խուժանին հնարավորություն է տալիս, որ նրանք ընտրվեն եւ այլն։ Բայց սենց հանրային process չկա, այ ինչ փուլում ենք մենք գտնվում։ Այո, եթե հիշում եք, փետրվարին Ծառուկյան Դաշինքը օրենսդրական նախաձեռնություն ներկայացրեց ընտրական օրենսգրքի փոփոխության, որտեղ մենք առաջարկում էինք հանել ռեյտինգային տարածքային ընտրացուցակները, ինչու, որովհետև այո, շատ ճիշտ է Գագիկ Ծառուկյանը, որ նշեց, որ ռեյտինգային ընտրացուցակը կուսակցությունների բրենդների գաղափարների պայքարից ընտրությունը տեղափոխեց բացարձակ ապակաղաքական դաշտ, տեղափոխեց թաղային հեղինակությունների մակարդակի դիսկուրսի եւ բանավեճի դաշտ, ըստ էության տեղի ունեցավ պայքար, մրցակցություն ոչ թե գաղափարների, ոչ թե ծրագրերի այլ տեսլականների, այլ պարզ ռեսուրսների։ Եվ եթե հիշում եք, հանրապետական է սենց ամբողջ կազմով միահամուր եկավ եւ դեմ քվարկեց, անգամ որպիսի մեր նախագիծը ներառվի օրակարգ եւ քննարկվի, այս այ աեղել իրենց քաղաքական մշակույթը, իրենք ունակ չեն եղել անգամ լսելու, անգամ քննարկելու, կարող էին լսել, քննարկել եւ քվարկել դեմ, բայց իրենք անգամ այլ կողքի, այլ իրենց կարծիքից տարբերվող կարծիք լսելու քաջություն, համարձակություն եւ խիզախություն երբեւե չեն ունեցել։ Լավ, հանրապետականների թողնենք մի կողմ, հիմա անդրադառնանք ընտրական օրենսգրքին։ Այն ինչ փուլում է process-ը։ Առաջիկա օրերին ես կարծում եմ կստեղծվի աշխատանքային խումբ, որում ներգրաված կլինեն խորհրդարանական խմբակցություններից երկուական падգամավորներ, նաև արտախորհրդարանական ուժեր կլինեն եւ բնականաբար քաղաքացիական հասարակությունից։ Ես ինքս որպես եվրոպական ինտեգրման հանձնաժողովի նախագահ այս օրերին որոշակի բանակցություններ եմ վարում եւ նաեւ շատ շնորհակալ եմ Իտալիայի դեսպանին իր տրամադրած աջակցության համար, իտալական մի կազմակերպության հետ, IT կազմակերպության հետ, եւ փորձում ենք հասկանալ, քանի որ ռեյտինգայինից բացի մենք ունենք մեկ այլ կարևոր պրոբլեմ եւս՝ դա կրկնակհվարկությունները բացառելու համար մատնահետքի նույնականացման բազայի ստեղծումն է։ Հիմա նույնականացման բազա կլինի թե տեխնիկական որևէ այլ միջո խնդիր մենք կձևակերպենք եւ կփորձենք լուծել, որը կբացառի կրկնակհվարկությունները, այդ բանակցությունները տարվում են։ Մենք էլի ենք ասում, Բարգավաճ Հայաստանը այսօր էլ պատրաստ է գնալ արտահերտ ընտրությունների, մենք ունենք ամենահզոր տարածքային կառույցները, հիմա էլ, այսօր էլ, քիչ առաջ պարոն Ծառուկյանի մոտ լուրջ տնտեսագետներ, փորձագետներ նստած քննարկում ենք նաև մեր այն 15 կետերը ավելի բացված ներկայացնելու, շատ ավելի լայն մասշտաբով այն տնտեսական ռեֆորմները, որ մենք առաջարկել էինք որպես սեղմագիր, շատ ավելի մեծ խորքային փոփոխությունների տնտեսական ծրագիր ենք պատրաստում, տնտեսական սոցիալական ծրագիր ենք պատրաստում, նաև անդրադառնամ ներդրումների մասով, այսօր ինչքան էլ մենք խոսենք, ես խորին հարգանք ունեմ այն փոփոխությունների հանդեպ, որ կատարվեց մեր երկրում, որտեղ քաղաքացին ստրկությունից ազատվեց, այո, ստրկությունից, հենց այդ բառն էլ պիտի ասեմ, քաղաքացին, մարդը զգաց, որ ինքը քաղաքացի է, որ ինքը ունի արժանապատվություն, բայց ես հասկանում եմ եւ նաեւ մենք հասկանում ենք, որ դուխովից պիտի անցնել նաեւ խելքովի
փուլն է եկել։ Մենք պիտի սկսենք կոնկրետ քայլեր անել, որտեղ այս էմոցիաները, այս էմոցիոնալ բարձր ֆոնը, որը շատ կարևոր է, երբ որ դու դուրս ես գալիս փողոց եւ տեսնում ես ոչ թե ջղայն, ոչ թե հիասթափված, ոչ թե հուսալքված մարդ, այլ տեսնում ես մարդ, որի աչքերում կա հույս, այո, մենք այդ հույսը պիտի վերածվի գործողության։ Այդ հույսը կոտրելու իրավունք չունենք։ Այդ հույսը պիտի առարկայանա, պիտի նյութականանա գործողություններով, ռեալ փոփոխություններով։ Ներդրումային նաև գիտեք են ինչ որ հսկայական ներդրումներ, այո, են ինչ որ դուք գիտեք, որ այո, նաև Գագիկ Սարուկյանը հսկայական ներդրումներ արեց, բայց հենց ինքն էլ ասեց, որ դա ներդրում էր բիզնեսում, դրսի ներդրումների մասին է խոսքը։ Ինչքան էլ մենք այսպես էйֆորիկ խոսանք, որ այո, հեղափոխություն, այո, լավ, բայց երկիր, եթե չգան լուրջ օտար երկրյա ներդրումներ, իսկ ներդրումներ գալու համար մի քանի հստակ երաշխիք է պետք, երաշխիք, որ ներդրումները օտար երկրյա քո երկրում լինելու են պաշտպանված եւ երաշխավորված, եւ որևէ մեկ այլևս չի ասելու արի փայ մտնենք կամ ատկատանենք, եւ նաեւ շատ կարեւոր է այն անձը, որը կարող է լինել գարանտ, երաշխավոր այդ ներդրումների, եւ ես առանց ավելորդ համեստության կարող եմ ասել, որ դու գիտեք, որ խորհրդարանական ընտրությունների փուլում մոտ 50 միլիարդ դոլարի ներդրում կարող էր գալ Հայաստան, հաշվի առնելով բացառապես Գագիկ Ծառուկյանի գործոնը որպես անձ, որին վստահում են, որ նա կարող է այդ ներդրումները երաշխիքը լինել։ Այո, այո, 50 միլիարդ հրապարակվեց 15-ը, բայց ես ասում եմ, թիվը շատ ավելի մեծ էր, եւ հիմա էլ նորից եմ կրկնում, միջև լուրջ ներդրումներ, օտար երկրյա ներդրումներ չգան Հայաստան, ինչ որ արվելու է հիմա, ինչ որ գումարներ, որ հավաքվելու է հարկերից կամ չմուծված հարկերից, դրանք ընդամենը իմ կարծիքով կոսմետիկ խնդիրներ են լուծելու։ Այն օրակարգը, որ դրված է այսօր նոր իշխանության առջև, առանց լրջագույն ներդրումների եւ առանց վստահելի ուժի եւ վստահելի գործիչների հանդեպ հավատի, այդ ներդրումները չեն գալու։ Էնպես որ ժամանակն է էйֆորիայի, ժամանակն է բարձր պաթոսից մի քիչ իջնել ռեալ իրականություն եւ անցնել կոնկրետ քայլերի եւ գործողությունների։ Համենայն դեպս Բարգավաճ Հայաստան կուսակցությունը, Ծառուկյան Դաշինքը քննարկում է գործողությունների, քայլերի լուրջ տնտեսական խորքային բարեփոխումների ծրագիր, եւ առաջիկայում մենք դրանք կներկայացնենք հանրությանը։ Բայց խոսում ենք ընտրական օրենսգրքից, նաեւ ժամկետների հարց է շատ քննարկվում։ Ես գիտեմ, որ դու Ստրասբուրգ ես գնալու, նաեւ Վենետիկի հանձնաժողովի անդամների հետ ես միշտ եղել, աշխատել, չէ՞ որ այնտեղ կան ժամանակացույցեր։ Այո, դուք ճիշտ եք, Պետրոս։ Այս տարի, որ ինչի քննարկումից, Վենետիկի հանձնաժողովի ռեկոմենդացիաներից է, որ ընտրությունները պետք է տեղի ունենան ընտրական օրենսգիրքը փոխելուց 6 ամիս հետո։ 1 տարի։ Դա ռեկոմենդացիա է, թե դա չէ, դա իմպերատիվ։ Ոչ, իմպերատիվ չէ, դա ռեկոմենդացիա է, որ 1 տարի առնվազն պետք է անցնի, որպեսզի ընտրական օրենսգիրքը մենք տեսնենք, ընդունելուց հետո հասկանանք ուղեկ։ Եվրոպական կառույցները այնքան էս 25 տարի եկել հենց այդ ընտրական մասով ասել, մի քայլ առաջ, մի քայլ առաջ, մի քայլ առաջ, իրականում բոլորս տեսնում ենք, որ ոչ մի բան առաջ չէր, գուցե ժամանակն է իրենց ասելու ընկերներ, չէ՞ որ այդ ընտրական օրենսգրքի ժամանակ էլ մենք ասում ենք, չէ՞, Վենետիկին, որ այս ռեյտինգային խայտառակությունը, իրենք մեկ ասեցին, դա մի քայլ առաջ է։ Ինչու ասեցին։ Գուցե ժամանակն է իրենց ասել, գնացեք ձեր Վենետիկում ձեր գործերելուց։ Ես այո, Ստրասբուրգում ամսի 24-ին, 25-ին հանդիպելու եմ Վենետիկի հանձնաժողովի ներկայացուցիչների, եւ այո, օրակարգը լինելու ընտրական օրենսգիրքը, ինչու են իրենք ասում մի քայլ առաջ, որովհետեւ վերջին ամենադեպս հանրապետական իշխանության տարիներին ընտրակեղծարարության մեխանիզմները փոխվեցին, այլևս ոնց որ 90-ական թվականներին էր, քրեա դիտորդ չէին գողանում, ինչպես գողացան Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեհաժողովի մեր գործընկերոջը, որը հիմա ամեն անգամ Հայաստան անունը լսելուց սրբազան սարսուռ է անցնում այդ տիկնոջ միջով, որովհետև ընտրակեղծիկը այլևս տեղի չեր ունենում տեղամասում, ընտրակեղծիկը տեղի էր ունենում տեղամասից դուրս, իսկ միջազգային դիտորդը ֆիքսում է այն, մեծի մասամբ ֆիքսում է այն, ինչը տեղի ունենում ընտրական տեղամասում, բայց ես կրկնում եմ, միչև չփոխվի ընտրական օրենսգիրքը, միչև մենք չկարողանանք լուծել կրկնակհվիարկությունները բացառելու խիստ, խստագույն, անշրջանցելի մեխանիզմներ ներդնել, այս փուլում շատ արագ ընտրությունների գնալը ես մեծ ռիսկ եմ տեսնում, որ կրկին անգամ այսպես հարցականի տակ է դրվելու
արդյունքների ճշմարտացիությունը մենք կարող ենք շատ հանգիստ առանց շտապելու փոխել ընտրական օրենսգիրքը, IT կազմակերպությունների հետ քննարկել, մի քանի գիտեպ ՄԱԿ-ը այստեղ շատ ակտիվ ներգրավված է, տեխնիկական այդ միջոցների ներդրումը, որոնք թույլ կտան բացառել կրկնակհվիարկությունները, և քաղաքական կոնսենսուսով, որտեղ քաղաքական կոնսենսուս պիտի լինի քաղաքական ուժերի միջև արտահերտ ընտրությունների գնալու, գնանք արտահերտ ընտրությունների և տեսնենք, որ ուժի իրական կշիռը ում կընտրի ժողովուրդը։ Այո, ում կընտրի ժողովուրդը։ Բայց դու համարում ես, որ մենք ունենանք այդպիսի վիճակ, որ ընտրում է ժողովուրդը, ոչ մի ընտրակեղծիկ չի լինում, նու համակարգային, հա։ Եվ վերջում ուժերը շնորհավորում են, պարտվածները շնորհավորում են հաղթողներին և գնում են եզրակացություններ անելու։ Ես նաև որպես նախկին լրագրող լուսաբանել եմ բազմաթիվ ընտրություններ 98, 99, 2003 և յուրաքանչյուր ընտրություն երկիրը բաժանել է բարիկադների, սևի և սպիտակի, յուրաքանչյուր ընտրություն եղել է թշնամանք, մարդիկ ընտրություններից հետո դարձել են թշնամիներ և սկսվել է վենդետայի մի դարաշրջան։ Ես ինձ համարում եմ իրատես քաղաքական գործիչ և հիմա այս ամբիոնից ձեռնպահ կմնամ նման այսպես իմպերատիվ հայտարարություն անելու, որ ես հավատում եմ, որ ընտրություններից հետո պարտվողները և հաղթողները միմյանց ձեռք սեղմելու են, բայց ես մեկ բան կասեմ, ես շատ եմ ուզում, որ լինի այդպես, որովհետև այլ ճանապարհ մենք չունենք, որովհետև ընտրություններից հետո կյանքը պիտի շարունակվի, որովհետև մենք պիտի հասկանանք, որ այս երկիրը նույնքան իշխանությանն է, որքան ընդդիմությանն է, և այս երկիրը Հայաստանի Հանրապետության այն քաղաքացունն է, որը վերջապես հավատում է, որ ինքը ընտրական պրոցեսի լիիրավ մասնակից է, և ոչ թե, այո, և ոչ թե սպարող, և ոչ թե ընտրակաշարքի սուբյեկտ, որի վրա ամեն ընտրության ժամանակ, ինչպես ասեցի, շաբաշի նման կարող են 10,000 դրամ շպրտել և դարձնել գործիք, սա է ճանապարհը։ Դե ստեղ արդեն հետաքրքիր հարց կա, կա Նիկոլ Փաշինյանի ուժը, հեղափոխական ուժը, որը տեսնում ենք պայքարում է կոռուպցիայի դեմ, հանում է սրան, նրան օրը մի բան բացահայտվում է, օրը մեկը դեմ քրեական գործ է հարուցվում, բոլորը նայում են, հա, այդ ամեն ինչը պարզ է, նա այդ պրոցեսի առաջատարն է։ Կա հանրապետականը, որը ինչքան կարա այնքան դիմադրում է, հա, ոնց որ ժամանակին հեղափոխությունից հետո 91-ին կոմունիստներն էին, որոնք համարվում էին մեղքերի հիմնական պատասխանատուն, դիմադրում էին և այլն և այլն։ Որն է բարգավաճ Հայաստան կուսակցության, այս քաղաքական կրեդոն հիմա։ Բարգավաճ Հայաստան կուսակցության քաղաքական կրեդոն և նախկինում, և այսօր, և վաղը լինելու է հստակ, ռեալ ծրագրեր ներկայացնելը, երկիրը բարեփոխման տանելու գործուն, ճկուն առաջարկներ ներկայացնելը և ընտրությունների միջոցով փորձել ստանալ առավելագույն քվե մեր ծրագրերը իրականացնելու համար, այնպես չի, որ միայն Նիկոլ Փաշինյանն է խոսում և պայքարում կոռուպցիայի դեմ, և եթե դուք նայում եք Բարգավաճ Հայաստանի անցած ճանապարհ, Բարգավաճ Հայաստանը այսօր բրենդ է, մի քաղաքական ուժ է Բարգավաճ Հայաստանը և իր լիդերը, որ ես կրկնում եմ, հարգանքով եմ վերաբերում բոլորին, բայց մենք ունենք մեր հստակ նիշան, որ ով էլ գա, ով էլ գնա, այդ նիշան միշտ մնալու է անսասան մի ուժի, որը երբեք անիրականանալի խոստումներ չի տվել, որը ասել է այն, ինչ որ կարողացել է անել, և որը ներկայացրել է հստակ, կոնկրետ, ռեալ ծրագրեր, ինչպես է հնարավոր երկիրը հանել հանրապետականների քցած այս փոսից, հնարավոր է, ճիշտ գրագետ աշխատելու դեպքում հնարավոր է, հիմա այդ հնարավորությունը, այդ շանսը կա, ընդամենը պիտի փորձել, ոչ թե քաղաքական ուժերին միմյանց հակադրել, ով ինչ նիշա է զբաղեցնում, ով է առավել հեղափոխական, ով է բարիկադների վրա, ով է դելակրուայի այսպես ազատությունը բարիկադների վրա, եւ այլն։ Դու չդիմացար, ոչ չհիշես հայտնի գործիչներից մեկին։ Այո, այլ փորձել ամեն մեկս մեր հնարավորությունների սահմաններում ինչ որ բան անել։ Ի վերջո, մենք պիտի սովորենք շատ պարզ քաղաքական մշակույթ, ես չգիտեմ, դա դրա համար միգուցե ժամանակ է պետք, որ արճակատումը
միմյանց տակ փորելը, սեփական ուժի համար բոնուսներ հավաքելը մյուսի կործանման հաշվին, դա երբևէ ճիշտ ուղի չէ եւ երբևէ լավ տեղ չի տանելու։ Հնստեղծված է եզակի հնարավորություն, ստեղծված է եզակի հնարավորություն համադրելով բոլորիս ուժերը, բոլոր նրանց, ովքեր ցանկանում են մեր երկրում ինչ որ բան փոխի, նրանք ովքեր ճահիճի պահապան հեշտակներն են, նրանք այդտեղ էլ մնալու են, նրանք մնալու են լուսանցքում, մոռանանք լուսանցքային գործիչներին, լուսանցքային քաղաքական ուժերին, այն քաղաքական ուժերը, ովքեր պատրաստ են ստանձնել պատասխանատվություն նոր Հայաստանի համար, նրանց միջև պիտի լինի քաղաքական նոր մշակույթի ձևավորած կոնսենսուսը, այլ տարբերակ չկա։ Մեր երկրի Աքիլեսյան գարշապարը եւ ընտրությունների, հա, որի մասին ըստ էության շատ քիչ է բարձրաձայնվել, հանրային ընկալումը այդպեսի չի, բայց իրականում սարսափելի կարևոր է, դրանք տեղական ինքնակառավարման մարմիններն են։ Եվ եթե նայենք նախկինում ուժերի հարաբերակցությունը, ապա կարելի ասել, որ հանրապետականի ամենաուժեղ մենաշնորը եղել է հենց տեղական ինքնակառավարման մարմինները։ Շատ եզակի ուժեր են կարողացել ինչ որ մի բան տաներ հանրապետականից, հա, թիմ ընտրություններ են եւ բարգավաճը ոնց որ թե առաջատարն էր հաղթանակների մեջ, հա, կփոխվի այս իրավիճակը, որովհետեւ եթե երկրում լինի թիմ ընտրությունների մոզաիկը, հա, բազմաժանր, ոչ թե մի ուժ եւ մնացած այսպես լուսանցքում, ապա ընտրությունները կեղծելը նույնպես, որովհետեւ սա ուղղակի կապված ընտրությունների կեղծման հետ։ Ես համաձայն եմ քո հետ, Պետրոս, այո, հանրապետականը անդադ չի ստացվում հանրապետականից խուսափել, չնայած ես դե մեր 10 տարվա անցյալն եմ։ Այո, այո, դուք այսպես մետաստազի նման ամբողջ համայնքները տա համակներով տարածված էր եւ օրերս ես խոսում եմ գյուղապետերից մեկի հետ, որը բնականաբար այլևս հանրապետական չի, մարդը նույնիսկ տեղյակել չի եղել, որ ինքը հանրապետական կուսակցության անդամ, ինքը դիմում էլ չի գրել, իրեն նկար են ուզել, այսպես հազ նաչոկը եւ անդամատոմսը նվիրել են այդ մարդուն, այսինքն աղանդավորական սեկտայի նման, ով դարձել է համայնքապետ, ով ընտրվել է համայնքապետ, ամիջապես հանրապետականացրել են, այնպես որ պարզ սխեմա է գործում։ Այո, դու ընտրություններում կապահովես մեր համաձայնները, դրա տեղը բոնուս են գյուղում, տեսա գյուղապետը Lexus էր առել։ Այո, ասում են ինչի Lexus, ասել բայց ի՞նչ տարբերություն Lexus թե 06, հա, իրոք ի՞նչ տարբերություն։ Իհարկե, իրանց համար տարբերություն չկա, բայց ես քեզ վստահեցնում եմ, Պետրոս, երբ որ խոսում ես այդ մարդկանց, բռնի հանրապետականացված մարդկանց հետ, եւ իրենք միայն գյուղապետեր չեն, երաշտական դպրոցի ուսուցիչներ, սոցապ ծառայության աշխատակիցներ, այսպես համատարած բոլոր ոլորտներում գնացել է մասսայական հանրապետականասեկտիզմ։ Մարդիկ ես ինչ գերագույն հաճույքով են ասում, որ մենք այլևս ազատ ենք, եւ այո, երեք տեղի ունեցած թիմ ընտրություններում մենք մի բազմաթիվ համայնքներում մասնակցել ենք, որոշ համայնքներում մեր տեխնացուն առաջադրված է եղել ուղակի Բարգավաճ Հայաստան կուսակցության կողմից, որոշ համայնքներում մենք սատարել ենք անկուսակցական տեխնացուների, ովքեր առաջիկայում անպայմանորեն կանդամակցեն Բարգավաճ Հայաստան կուսակցությանը, մենք տեսնում ենք, որ մթնոլորտ է փոխվել, բայց ես նորից ուզում եմ վերադառնալ իմ նախորդ ասած մտքին, պետք չէ այս էйֆորիայով, այսպես էйֆորիան պիտի մարի, էйֆորիան պիտի հանգի, որովհետև մենք կանգնած ենք լուրջ քայլեր անելու ճանապարհին, եթե այդ քայլերը չարվեն, վաղը ցավոք սրտի լինելու է եւս մեկ հիասթափություն։ Ես չեմ ուզում, որ այդ հիասթափությունը լինի, ինչու չեմ ուզում, որովհետեւ սա եզակի հնարավորություն է եւ եզակի շանս է Հայաստանի համար դառնալու նորմալ, առողջ, պինդ ժողովրդավարական երկիր, երկիր, որին ոչ թե այսպես մատով կկանգչեն բանակցությունների սեղանի շուրջ, այլ որի հետ հավասարը հավասարի հետ կնստեն եւ կբանակցեն։ Եվ վերջին ամառվա դերևս չեկած, բայց ամենակարևոր հարցը, ով է հաղթելու աշխարհի ֆուտբոլի աշխարհի առաջնությանը, ըստ չգիտեմ, դու ֆուտբոլին հետևում ես։ Ես դուք որ ասեք, ով է մասնակցում, ես փորձեմ այսպես մի հատ անուն ասել։ Հիմնական բացի իտալացներից բոլոր ուժեղ թիմերը կան։ Բարսելոնա։ Չէ, աշխարհի, աշխարհի, լավ։ Իսպանիան։ Իսպանիան։ Իսպանիան։
Սերոստատողներ կտեսնենք... Ես ասեցի Իսպանյան։ Իսպանյան, ըհը։ Մենք բոլոր քաղաքական գործիչներին այս հարցը կտանք, որովհետև հաշված օրերին մնացել աշխարհի առաջնությունը, բարեփոխումներին զուգահեռ մեր հյուրը ազգային ժողովում Ծառուկյան Դաշինքի падգամավոր Նարա Զորաբյանը կհետևեն իրադարձություններին, ցտեսություն։